Pakistanum քաղաքացիական պատերազմ է հասունանում երկրի նախկին վարչապետի ձերբակալությունից հետո։ Մի քանի քաղաքում զանգվածային անկարգություններ են փողոց են դուրս եկել Իմրան Խանի կողմնակիցները։ Նրանք բախվել են իրավապահներին, որի հետևանքով մեկ մարզողվել է, կան տասնյակ վիրավորներ, տուժել է 5 ոստիկան։ Ցուցարարները հրկիզել են Ռադիո Պակիստանի գրասենյակը և Միանվալիում գտնվող ռազմաօդային ուժերի ավիաբազան։ Ոստիկանությունը արցունքաբեր գազ և ջրցան մեքենաներ է կիրառել ցույցերը ցրելու համար։ Երկրի իշխանությունը սկսել է սահմանափակել բջջային ինտերնետն ու կապը։ Իմրան Խանի կողմնակիցները պահանջում են անհապաղազ ատարցակել նրան։ Նրա ըստ պաշտոնական հաղորդագրության Խանը ձերբակալվել է կոռուպցիոն գործով։